Հայաստանի 1000 խոշոր հարկվճարողների ցանկում 2022 թվականի առաջին կիսամյակի տվյալներով 27-րդ հորիզոնականը զբաղեցում է ալրաղացի արտադրությունն իրականացնող Բաղրամյան Սահմանափակ Պատասխանատվությամբ ընկերությունը։ 6 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 3.360.298.000 դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 3.305.729.000 դրամ վճարել են հարկերի գծով, 54.569.000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 344.702.000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 106.818.000 դրամ եկամտային հարկի գծով, 2.853.169.000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 55.610.000 դրամ այլ հարկերի վճարներ են ուտքարել պետական բյուջեից։